Դերասանուհի Եվա Բաղդասարյանը շատ ակտիվ է սոցցանցերում։ Հաճախ է տեղադրում թարմ լուսանկարներ կամ վիդեոհոլովակներ, որտեղ ցուցադրում է իր փարթամ բարեմասնությունները։ Դե բնական է, դա գրավում է շատ շատերի ուշադրությունը։ Եվ եթե մենք ուշադիր նայենք իր հետևորդներին, կտեսնենք, որ հետևորդների քանակը բավականին մեծ է։ Եվա Բաղդասարյանը նաև սիրում է ուղիղ միացումներ կատարել։ Գովազդում է որոշակի ապրանքանիշեր կամ ուղակի զրուցում է հետևորդների հետ կամ նկարահանման տաղավարներից, դրանցից հերթականը 3 էր։ Սակայն ապշեցին, երբ տեսան, թե նրան ինչ տեսակի հայհոյանքներ են գրում։ Եվ ինչն է զարմանալին, միանգամից առանց արձագանքի ուղիղ միացումը ընդհատվեց։ Ձեզ ենք ներկայացնում այդ պատկերներից մեկը։